Ծառուկյան դաշինքի քարոզարշավի երկրորդ տարածաշրջանը Արմավիրի մարզն է, մինչև այդ դաշինքի պատգամավորների թեկնածուները Տավուշում էին։ Արմավիրի գյուղացիների հետ հանդիպմանը Ծառուկյան դաշինքի պատգամավորի թեկնածու Միքայել Մելքումյանը խոսել է խաղողի մթերման իրենց պատկերացումների մասին։ Ընտրություններում հաջողության հասնելու դեպքում պատրաստվում են պլանավորել մթերումը։ Գյուղացին պիտի մի տարի առաջ հստակ իմանա, որ ինքը արտադրում է խաղող, ծախսեր է անում, վարկ է վերցնում, իր բերքը ոչ թե պետությունն է մթերելու, այլ պետությունը պայման է ստեղծում, որ մթերողները կարողանան կոնկրետ գնով մթերեն։ Ծառուկյան դաշինքի մեկ այլ ներկայացուցիչ Տիգրան Ուրիխանյանը գյուղացիների հետ հանդիպմանը հայտարարեց, որ Հայաստանում կան միջոցներ և հնարավորություններ, որոնք պետք է ուղղվեն հասարակության կարիքների լուծմանը։ Երկրում կան միջոցներ, երկրում կան հնարավորություններ, երկրում կա արժանապատիվ ժողովուրդ դեռ մնացած, եւ այդ միջոցներն ու հնարավորությունները պետք է ուղղել ժողովրդի կարիքի լուծմանը, բավարարմանը, այլ ոչ թե փոշիացնել։ Տիգրան Ուրիխանյանը Արմավիրի գյուղացիներին վստահեցրեց, թե իրենց պայքարը խորհրդարանում պարզապես տեղ զբաղեցնելու համար չէ։ Իրենք ցանկանում են խորհրդարանում մեծամասնություն ձևավորել և կազմել կառավարություն։ Մենք գնում ենք մեծամասնություն տանելու, Ծառուկյան դաշինքը պիտի տանի քաղաքական մեծամասնություն ձևավորի իր կառավարությունը։ Սրա նախադրյալները կան հիմա։ Արմավիրի մարզի գյուղերում հանդիպումներից հետո Ծառուկյան դաշինքի ներկայացուցիչների քարոզչությանն է միացել Գագիկ Ծառուկյանը։ Զոհրաբ Հարոյան, Ժամը լրատվական։